Դրոպեներ առաջ հայտնի դարձավ, որ ըստ ադրբեջանական լրատվամիջոցներին Ալիևը, Էրդողանը չեն գնալու Գրանադա։ Եվ նույն լրատվամիջոցների պարզաբանմամբ Ալիևը դա պատճառաբանել է Ֆրանսիայի արտգործնախարարի վերջին հայտարարություններով, իսկ Էրդողանը ըստ այդ լուրերի մրցակցության պատճառով չի գնա։ Ինչու այս պահին Գրանադայում նախատեսված այդ հանդիպմանը Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարները չեն գնալու։ Ես Ֆրանսիայի արտաքին գործերի հայտարարությունը չեմ հասցրել կարդալ, եթե տեղեկություն կա։ Երեկվա հայտարարությունների մասն է, որ պատրաստ են Հայաստանի ռազմատեխնիկական օգնությունը տալ։ Հասկանալի, հասկանալի։ Դե իհարկե դա իրենց դուր չի գա, քանի որ նրանք իրենց ծրագիրը այնպես անել, որ Հայաստանը չկարողանա իրեն պաշտպանել եւ մեր բանակի կարողությունները սահմանափակել, նրանք դա ասում են, դա իրենց պահանջներից մեկն է։ Եվ հնարավոր է, որ Ֆրանսիան ինչ-որ պահանջներ ներկայացրել Արցախում, նախկին Արցախում միջազգային ինչ-որ ներկայություն ունենալու մասին, կամ ինչ-որ դիտորդներ տեղադրելու, կամ ինչ-որ երաշխիքներ տալու հայերին, և դա նա համարում է անընդունելի, քանի որ դա իր տարածքն է։ Հնարավոր է, որ այդ պատճառով։ Հետարքիր էր, որ այս ամենի ֆոնին հայտնի դարձավ, այսօր նաև Մարիա Զախարովանը խոսել այդ մասին, որ մինչ Արցախում ռազմական գործողությունների սկսելը Ռուսաստանը, Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները քննարկել են Արցախի հարցը, բայց թե ինչ են քննարկել, կոնկրետ ինչ համաձայնությունների մասին է, Զախարովան փակագծեր չի բացել։ Իդեպ նախաձեռնություն այդ հանդիպման եղել է Արեմուտքից։ Ինչ է կարծում, ինչ համաձայնություն կարող է լինել Արցախի մասով, որովհետև մենք տեսնում ենք, որ ռուս խաղապահները դեռևս այնտեղ են։ ՊԴՊ-ը հայտարարել է, որ պատրաստ են այնտեղ առաքելություն ուղարկել, այսինքն դեռևս Արցախի հարցը Ադրբեջանին լիովին տալու մասին դուրս չի եկել օրակարգից։ Ինչ է կատարվում այստեղ։ Գուցե քննարկվել է, գիտեք, ես ենթադրություններ չեմ սիրում, բայց քանի որ տեղեկություն չունենք, գուցե քննարկվել է, թե ինչպես զսպել Ալիևին, այդ երևի նրանք գիտեին, որ պատրաստում են այս հարցակումը, գուցե քննարկվել է ինչ ձևով կազմակերպել հայերի արտահանումը, քանի որ մի քանի աղբյուրներից տեղեկություններ են գալիս, որ բոլորն էլ արդեն քննարկում են, թե հայերին ինչպես են այնտեղից հանելու։ Գուցե Արևմուտքը առաջարկել է ինչ-որ մի ուրիշ, այսպես ասած, կամ դիտորդներ, կամ խաղապահ ուժեր Ղարաբաղում, որ ռուսներին փոխարինի, գուցե, քանի որ ելնենք նրանից, որ նրանք պատերազմող կողմեր են, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան եւ Ռուսաստանը հիմա պատերազմի մեջ են, մահացու պատերազմի, այսինքն նրանք համագործակցելու որևէ խտաններ չունեին։ Հնարավոր է, որ Արևմուտքը խոսացել է, խոսքը գնացել ռուս խաղապահների փոխարինման մասին, որ այնտեղ լինեն արտասահմանյան ուժեր, գուցե, որ կանխեն այս հարցակումը կամ կազմակերպեն արցախցիների արտահանումը եւ ինչ-որ ապագա միջազգային ստրուկտուրաներ լինեն Արցախում, գուցե, բայց սա ենթադրություն է, քանի որ փաստ չունենք։ Իսկ Հայաստանի մասը, օրինակ, նույն Սյունիքով միջանց տալու հետ կապված, Արևմուտքը բավական շահագրգիռ է այդ միջանցքի հարցում, այստեղ հնարավոր են որոշակի պայմանավորվածություններ։ Իհարկե պայմանավորվածություններ հնարավոր են, նախ պետք է ասել, որ տեսնում ենք, որ Թուրքիան եւ Ադրբեջան բավականին ագրեսիվ ձևով պահանջում են այդ միջանցքը, լինելու է ոչ մեկ, այլ մի քանի միջանցք, երկու միջանց կառնվազն, պարզվում է, եւ այդ միջանցքը տրանսպորտային նշանակություն չունի իրենց համար, դա ստրատեգիական նշանակություն է, եւ միաժամանակ բավականին կոշտ ձևով պահանջում են, որ ադրբեջանցիները վերադառնան Հայաստան, եթե ընդհանրապես դուք նայեք այս իրենց խաղաղության պահանջները, հա, խաղաղության պայմանները, առնվազն 300,000 ադրբեջանցի պետք է վերադառնա Հայաստան, եւ իրենց հետեւից պետք է, իրենց անվտանգությունը պետք է ապահովեն ադրբեջանական կամ թուրքական ուժերը, այսինքն նրանք գալու են այստեղ իրենց ոստիկանությունով մեր տարածքի վրա, մարդիկ թող հասկանան, պահանջում են, որ փակվի ատոմակայանը, եւ մենք փաստորեն վերադառնանք քարե դաշ, լինենք բացարձակապես կախված վիճակում մեր Թուրքիայից, Ադրբեջանից եւ ուրիշ երկրներից, այսինքն մեկ հարված եւս մեր ինքնիշխանության։ Խոսվում է մեր եկեղեցիների մի մասի փոխադրումը ադրբեջանական վերահսկողության տակ, դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը, նրանք ասում են, որ որոշ եկեղեցիներ Հայաստանում, դրանք ուդինական եւ աղվաղանական եկեղեցիներ են, օրինակ Հաղարցինը եւ Նորավանքը, այսինքն մենք դրա մասին ենք արդեն խոսում։ Խոսում են նրա մասին, որ մենք պետք է հրաժարվենք ցեղասպանությունից, այսինքն փակվելու հետ ձեռնակաբերտը, այնտեղ մեր այս իշխանությունները գուցե ռեստորան կկառուցեն կամ լողավազան կամ լունապարկ։
եթե փող բերի, կանեն, ինչու՞ չէ։ Այսինքն այսպիսի պահանջները ներկայ, սա Հայաստանի ոչնչացման ծրագիր է։ Եթե այդ միջանցքը կառուցվի, այնտեղ շատ շուտով կվերադառնա որոշ ադրբեջանական բնակչություն Սյունիք, դրանից հետո մի օր ադրբեջանցին և հայը չեն համաձայնվի, թե ասենք ձմերուկի գինը ինչ է, կսկսվի ինչ-որ սա դրանք կլինի, ինչ-որ կոնֆլիկտ կլինի և դրանից հետևից միանգամից կմտնի ադրբեջանական բանակը, ասելով, որ դե մենք ստիպված ենք ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը։ Դա շատ պարզ է, նրանք ինչպես են գործելու։ Արևմուտքը իհարկե կցանկանա, որ լինի այդ միջանցքը, քանի որ Թուրքիան, Ադրբեջանը ստրատեգիական դաշնակիցներն են, Ադրբեջանը շուտով լինելու է մի ռազմական միավոր Թուրքիայի հետ, որ լինելու է ՆԱՏՕ, այսինքն իհարկե նրանք կուզենան, որ դա լինի։ Ռուսաստանը իհարկե չի ուզենա, որ դա լինի, բայց Մոսկվայից որոշ ազդակներ են գալիս, որ Ռուսաստանը կամաց-կամաց համոզում է, որ Հայաստանի հետ անհնար է գործ ունենալ, որ մեզ հասկանալ, մեր քաղաքականությունը հասկանալ անհնար է։ Իհարկե նրանք են շատ մեղավոր, մենք ենք շատ մեղավոր, և ի վերջո խաչ են դնում մեր վրա, և ուղղակի այնտեղ կա շատ ուժեղ պրո-ադրբեջանական լոբի, պրո-թուրքական լոբի, որը այս պահվածքը, այս քաղաքականությունը օգտագործում է, որ ղեկավարությունը համոզել, որ հայերի հետ անհնար է գործ ունենալ, պետք է պայմանավորվել Թուրքիա-Ադրբեջանի հետ։ Իսկ Ֆրանսիայի պաշտպանության նախարար ասում է, մենք չենք պաշտպանել, չենք կարող պաշտպանել Հայաստանին, Power, որը ներկայացնում է Պետդեպը, չպատասխանեց հարցին, երբ հարցրեցին, դուք ինչ կանեք, եթե հարցակում լինի Հայաստանի, դա պատասխան չկա։ Նայեք, որ Ուկրաինայում և Ֆրանսիան, և Անգլիան, և Գերմանիան, և Միացյալ Նահանգները ասել են, որ պատրաստ են երաշխավորեն Ուկրաինայի անվտանգությունը։ Եվ հիմա արդեն Բրիտանիան իր պաշտոնական ինստրուկտորներ և զորքեր է ուզում ուղարկել այնտեղ։ Այնտեղ կարող են, այստեղ չեն կարող։ Մտածեք ինչու։ Այսինքն նրանք մեզ հիմա արդեն չեն խաբում։ Արդյոք ասում եմ, որ մենք ձեզ ռազմական օգնություն չենք կարող տրամադրել։ Մենք տապալում ենք ամեն ինչ մեր նախկին դաշնակցի հետ, որը մեզ արդեն դաշնակից չի համարում, պատերազմ է գալիս, հարցակում է գալ, շուտով լինելու, հնարավոր է, արևմուտքը մեզ ոչինչ չտվեց։ Իրանն էլ ռազմական ձևով չի խառնվել այստեղ։ Պոն Խաչիկյան, եթե արևմուտքը մեզ ոչինչ չի խոստանում, չունենք ռազմական որևէ օգնություն կամ անվտանգության որևէ երաշխիք, որ արևմուտքը մեզ տրամադրելու է, նույն վերջերս, երբ Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյաններ էին այստեղ, իրենք ոչ մի խոսք չասեցին, որ եթե Հայաստանի վրա հարձակում լինի, ի՞նչ են անելու իրենք, ի՞նչ ձևով են աջակցելու Հայաստանին։ Սրան զուգահեռ Հայաստանի իշխանությունը, ինչպես նշել Ռուսաստանի հետ հարաբերություններն է ավելի լարում, զորինակ երեք, օրինակ, այդ Հռոմի ստատուտը ընդունվեց, որին կոչ է արձագանքում Մոսկվան։ Ինչու են փորձում ավելի սրել հարաբերությունները Մոսկվայի հետ, որն է վերջնանպատակը։ Որևէ կասկածի մոտ չկա, որ սա չի բխում մեր շահերից, արդեն շահերի հարց չէ, սա մեր գոյություն ունենալու հարցն է։ Սա արտաքին պատվերի սպասարկում է, սա արտաքին շահերի ուրիշ պետությունների շահերի սպասարկում է։ Նրանք ուզում են ցույց տալ, որ ամեն ինչ կանեն, որ դուր գան արևմուտքին, ամեն ինչ ցանկացած հակառուսական քայլ կկատարվի, որ մենք դուր գանք արևմուտքին, բայց արևմուտքը մեզ ինչ է տալիս, ոչինչ, ռազմական, ռազմաստրատեգիական իմաստով ոչինչ, բացի այն խոստումներից, որ այստեղ իրենց գործակալները, այդ ցանցը, որը ստանում է տասնյակ միլիոն դոլարներ և եվրոներ, որպեսի մեր ժողովրդի խելքը լվանա, կներեք, և անընդհատ այս շամանական մեսեջներն են ուղարկվում կախարդական, որի տակը ոչինչ չկա, այդ խոստումների տակը տեսակ, որ ոչինչ չկա։ Հիշում եք, մեզ ասում են այդ դերասաններից մեկը, ասում էր 6 ժամ հետո, թե 8 ժամ հետո այստեղ Ամերիկայի զորքը կլինի և այլն։ Ամերիկան անգամ չընդունեց, որ եղել էր էթնիկ զտում։ Եվրոպան անգամ սանկցիաներ չի կիրառում Ադրբեջանի դեմ, ոչ այն ժամանակ, ոչ էլ հիմա։ 8 ամիս սովամահ եղավ այդ ժողովուրդը, ոչ մի միջազգային ազդան չմիջեց։ Հագայի դատարանը որոշում ընդունեց, Ալիևը գիտեք ինչ արեց այդ որոշման հետ, բացարձակ անտեսեց։ Մենք հիմա ասում ենք, որ մենք ադրբեջանցիներին կարող ենք պաշտպանել այդ քրեական, հա, միջազգային քրեական դատարանի միջոցով, այդ դրա համար ընդունում ենք այս Ռոմի պայմանագիրը կամ ստատուտը եւ այլն։ Դա աբսուրդ է։ Փետրվարին արդեն կար այդ որոշումը, դատապարտվում էր Արցախի շրջափակումը, այդ կոպիտ ասած Ալիևը թքեց այդ որոշման վրա, այսինքն բացարձակ աբսուրդ է։
Եվ 35 տարվա ընթացքում մի օրինակ չկա, որ մենք ինչ-որ միջազգային անձաններով մի ադրբեջանցու պատասխանություն ունենանք։ Իսկ մենք միացանք ՄԱԿ-ի կանոնադրության, նույն են ՄԱԿ-ի այն կառույցի, որը Արցախ առաքելություն ուղարկեց ընդամենը այն ժամանակ, երբ Արցախը հայաթափվել էր։ Այսինքն նույնիսկ այստեղ չկան հստակ հաշվարկներ քաղաքական, ելուր մնաց տնտեսական, երբ որ Ռուսաստանի հետ կապված մի մեծ խնդիրներ ենք մենք ստեղծում մեզ համար։ Այս ամբողջ, այսինքն դիտավորություն կա Ռուսաստանի հետ հարաբերությունների նման անջրպետ ստեղծելը։ Այո, նայեք մեր թշնամիներին, Թուրքիային եւ Ադրբեջանին։ Նրանք Ռուսաստանի հետ չեն փչացնում հարաբերություն։ Նրանք 6 ռուս զինվոր են սպանում Արցախում, այն էլ դիտավորյալ հետևից են գրակում։ Բայց ժպտում են եւ ներերեցություն են խնդրում։ Նայեք, նրանք գիտեն դիվանագիտությունը ինչ է, նրանք կարող են եւ արևմուտքը ճնշման ենթարկել եւ Ռուսաստանը, երկուսները իրենց ձեռքի մեջ են։ Ինչ կուզենան կվերցնեն իրենցից։ Մենակ մենք ենք այսպես մեզ պահում։ Սա կամ ծայրահեղ անմեղսունակության, անկոմպետենտության հետևանք է, որ արդեն այդքան էլ չեմ կարծում։ Սա արտաքին շահերի սպասարկում է։ Սա մեր կառավարությունը չէ։ Մեր կառավարությունը մեզ այսօրը չեր գցի։ Սա ինչ-որ արտաքին ուժերի ներկայացություն է այստեղ։ Նրանք մեզ ուղղակի այս երկիրը քանդում են ամեն օր ավելի վատ։ Ռոմի ստատուտը մեզ ոչինչ չի տա։ Ասեցի, Հագայի դատարանի որոշումը արդեն անտեսվել է, ապագայում էլի կանտեսվի։ Ադրբեջանը դա չի ստորագրել, այսինքն դա զրո է։ Խոշոր պետությունները, ամենախոշոր պետությունները աշխարհում դա չեն ընդունել։ Չինաստան, Ռուսաստան, Ամերիկա, Թուրքիա եւ այլն։ Դա աբսուրդ է եւ ռետրոսպեկտիվ ուժ դա չունի։ Ռետրոակտիվ ներողություն, ռետրոակտիվ ուժ այդ օրենքը այդ պայմանությունները չեն ունենա։ Այսինքն մենք ոչ մեկին չեն կարողանա պատժել, բացի մեզանից։ Իսկ ինչպես մենք պատժեցինք մեզ, ես հիմա կասեմ։ Շատ կոշտ ռեակցիա եղավ Մոսկվայից։ Այսինքն Պուտինը այլևս չի կարող գալ Հայաստան եւ արդեն ուրիշ ռուս պաշտոնյաներ երեւի չեն կարողանա այստեղ գալ։ Բայց ինչ է լինելու։ Գազի գինն է բարձրանալու, մեր բոլոր ապրանքների գինն է բարձրանալու, մեր էքսպորտն է սահմանափակվելու, արդեն կանգնեցվել են մեքենաները Լարսում։ Մեր շուկան են կորցնել Ռուսաստանում, իսկ Եվրոպայում չունենք շուկա։ Փոխանակ զանազանացնենք, դիվերսիֆիկացիա ենթարկենք։ Այդ էլ չարեցինք։ Մնացինք կախված Ռուսաստանից, որ հիմա Ռուսաստանի հետ կռվենք։ Գուցե կարողանայինք գոնե Եվրոպայում ինչ-որ շուկա գտնել, այդ էլ չարեցինք։ Կորցնել են Ռուսաստանի շուկան, բարձրանալու են գները։ Եթե փակվի ատոմակայանը, եւ կարծում եմ կանի, որտեւ սրանք մեր կառավարությունը չեն, սրանք ինչ-որ ուրիշ պետության կառավարություն են։ Փակվի ատոմակայանը մենք վերադառնանք 90 թիվ։ Մեր ծնողները եւ որոշ սերունդի մարդիկ դες կպատմեն 90 թիվը ինչպես էր, երբ որ մարդիկ չէին կարողանում քնել, մենք բաճկոններով էինք քնում, տանը պայթում էին շշերը սառուցից, այնպիսի ջերմություն էր, որ մարդիկ չէին կարող, ստիպված էին հագնված քնել, մենք ծառեր էինք կտրում, ծառեր էինք վառում, չէին կարողանում լողանալ, էլեկտրակայանություն չկար։ Սա գիտեք ինչ որ սատանայական պրոյեկտ է պատժել հայերին, ինչ որ մեկը ուզում է մեզ պատժել։ Մենք չենք ունենալու էլեկտրակայանություն, որտեղ Ռուսաստանը չի մատակարարել։ Մենք ուրիշ երկրներ դա չեն անելու, Թուրքիան էլ ուզում է սա փակել։ Ռուսական գազի գինն է բարձրանալու, այսինքն մենք շատ լուրջ խնդիրներ կունենանք այս ձմեռը։ Էլ չասեմ գների բարձրացումը, այլ վիզայի ռեժիմ կարող է մտցվել, այսինքն մենք կարող ենք այլևս չկարողանալ Ռուսաստան գնալ։ Կարող են մեր գաստարբայտերներին, խոպանչիներին կոպիտ ասած, հետ ուղարկեն Հայաստան։ Տրանսֆերները կարող են սահմանապակվել, Ռուսաստանից փող ուղարկել Հայաստան կարող է դառնալ դժվար։ Ասում են դա արդեն արվել է, պետք է ստուգել։ Այդ IT-շինքները, որ եկան այստեղ, այսպես մենք ոգևորվեցինք, որ օգնում են մեզ զարգացնել մեր IT ոլորտը, դա էլ կկանգնեցնեն։ Այնպես կանեն, որ ռուսները չկարողանան Հայաստան գան հեշտությամբ։ Այսինքն մեզ ամեն ձևով մենք մեզ պատժում ենք, ոչինչ չստանալով արևմուտքից։ Եթե մենք ունենայինք առաջարկ ԵԵՍ-ից, հա, Եվրոպայից, ինչ որ շուկա զբաղեցնել այնտեղ, կամ ինչ որ այլ ընտրանք ունենայինք Եվրոպայից, նոր ատոմակայան կառուցել մեզ համար Եվրոպան, ասել մենք կպաշտպանենք Հայաստանին, օրինակ Ֆրանսիան ասել մենք մեր զորքերը կտեղադրենք Հայաստանի տարածքում, կպաշտպանենք եւ կերաշխավորենք Հայաստանի անվտանգությունը, իսկ ասել սիրով, խնդրեմ, սիրով։ Բայց այդպեսի բան չկա։ Դե մենք ծայրագավառ չենք ուզում լինել, մենք մեր ինքնիշխանությունն ենք ուզում պահպանել։ Գիտեք, այս ղեկավարները ասես սովորություն են մի բան ասել եւ ճիշտ հակառակը անել։ Ասում են, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, Արցախ չէ, չկա։ Հիմա Աստված չտակ ասեն Սյունիքը Հայաստանն է եւ վերջ, դրանից հետո Սյունիքը չի լինի։ Ինքնիշխանություն մենք այսպիսի ստորացված վիճակում, գաղութի, ստորացված գաղութի վիճակում չենք եղել երբեք։
35 տարվա մեր անկախության ընթացքում այսպես ստորացված մենք չենք եղել։ Մեզ հետ ոչ ոք հաշվի չի նստում։ Թուրքիան, Ադրբեջանը, Իրանի հետ քննարկում են, թե ոնց են Հայաստանը, Հայաստանու ոնց են այդ կորիդորը անցկացնելու։ Մերոնք ասում են, չէ, մենք համաձայն չենք, այնց ոչ ոք ոչ մի տեղ մամիտեղ չի դնում։ Մենք երբեք այսպիսի ցածր կետում չենք գտնվել, մենք ինքնիշխանություն, այսպես ասած։ Մենք ոչ միայն գավառ չենք դառնալու, մենք վիլայետ էլ չենք դառնալու։ Այստեղ գալու են 100 հազարավոր ադրբեջանցիներ, թուրքեր, մենք չենք ունենալու էլեկտրակայանություն, գազ, սնունդ, և մենք դառնալու ենք իրենց ծառան, մենք դառնալու ենք իրենց ստրուկը։ Ես որևէ նեգատիվ զգացմունքներ չունեմ որևէ ժողովրդի նկատմամբ, բայց ես չեմ ուզում նախ արտագաղթել, և երկրորդը լինեն ինչ-որ մեկի ստրուկը։ Նրանք մեզ բերեցին ստրկության։ Հետարքիրը, որ այս իրավիճակում դեռևս քննարկվում է, նոյեմբերի 9-ի հայտարարությունը մնալու է ուժի մեջ, որտեղ քանի որ խոսեցինք միջանցքից, այսինքն այդ 9-րդ կետը, որով միջանցքի հարցն է քննարկվում, կարող է չեղարկվել իշխանության կողմից ընդհանրապես և 9-րդ կետը, և հայտարարությունը, ի՞նչ է լինելու այդ հայտարարության հետ։ Սովորաբար, երբ կտրուկ ձևով փոխում է իրադրությունը, պայմանագրերը այլևս չեն գործում։ Եվ հիմա իհարկե կա կտրուկ փոփոխություն նախ այս ռեկավարի Արցախի կորուստը։ Իհարկե, Արցախի կորուստը եւ ժողովրդի արտահանումը, մենք տեսանք էթնիկ զտում, մենք տեսանք ռազմական գործողություններ, մենք տեսանք, որ ռուս խաղապահները չկարողացան կամ չուզեցան կամ երկուսն էլ չկարողացան դառնեցնել Ադրբեջանի հարձակումը։ Այլ ինչ նոյեմբերի 9-ի պայմանագիր։ Իհարկե, այնտեղ բան ջարջախվել է այդ պայմանագիրը, բանը չի մնացել։ Միջալուց հիմա ձերբակալություններ են տեղ ունենում նախկին նախագահների, ազգային ժողովի նախագահի, և այստեղ հետարքիր է, որ Հայաստանի իշխանությունը կարծեք թե լուր է, և ինչը կարծում, իրենք ինչ-որ ձևով կմիջամտեն այս գործընթացներին, իրենք ինչ-որ բան կանեն, որպեսզի նրանք հետ գան Հայաստան կամ Բաքվի բանտերում չմնան, ինչու եմ սա ասում, որովհետև մենք կարծեք թե մոռացել ենք նույն այդ նոյեմբերի 9-ի այն կետը, որ գերիների վերադարձ պիտի լիներ։ Մեր գերիները մնացել են այնտեղ, եւս մի քանի գերին ավելացնում ենք, ի՞նչ է լինելու։ Ոչինչ էլ չի լինելու։ Հիշում եք 3 տարի առաջ ասցին թող մեր գերիները մի ամիս էլ սպասեն այդ ամոթալիները, մեզ կներեն, ամոթալի հայտարարություններ։ Մի ղեկավարություն, որ ասել է, որ Արցախի ժողովրդի անվտանգությունը այլևս իր գործը չէ, դա աննախադեպ բան է, մարդկային պատմության մեջ այսպիսի բան չի եղել, որ երկրի ղեկավարը ասի, որ իր ժողովրդի մի մասի անվտանգությունը իր գործը չէ։ Երբ եղավ էթնիկ զտում, և մեր ղեկավարը ասեց, որ էթնիկ զտում չի եղել, ամոթ էր, ինչպիսի ամոթ էր, մեր ներկայացուցիչը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ասում է, որ եղել է, հետո իրան ցույց են տալիս, որ իր ղեկավարը ասել է, որ չի եղել։ Դուք այս ղեկավարությունից ինչ-որ բան եք սպասում։ Իհարկե ոչ։ Իսկ թե ինչպես կազմակերպվեց ժողովրդի անդահանումը, ես ուղղակի ապշում եմ, գիտեք, ինչպես կարելի էր այսպես կազմակերպել, որ ցիստերնա պայթի և այսքան մարդիկ մահանան, դա ողբերգություն էր, բայց ղեկավարությունը ինչպես է, ով որոշեց, ով է դուրս գալի, ով է մնում, նրանք չգիտեին, որ են ձերբակալում։ Ես չգիտեմ, ես հանգամանքները գուցե չգիտեմ, բայց ուղղակի ապշած եմ, թե ինչպես սա եղավ։ Սա անգամ եթե գնում էիք հանձման կապիտուլյացիայի, ուրիշ ձևով չէ կարելի սա կազմակերպել։ Ես ուղղակի ապշած եմ, բայց գուցե բաներ կա, որ ես չգիտեմ։ Այսինքն կարծում եք նախագահները պետք է շուտ դուրս գային և չհայտնվեին ադրբեջանցիների ձեռքում։ Գիտեք, ես այո կարծում եմ, որ ինչ-որ բան պետք է արվել, որ նրանք նախ կազմակերպեին ժողովրդի արտահանումը, այնպես որ այսքան զոհեր չունենայինք, և երկրորդը ինչ-որ ձևով այնտեղից դուրս գային, և ձևերը կան, ես իհարկե մասնագետ չեմ, բայց կարծում եմ, որ կան ձևեր այնտեղից դուրս գալու, բայց գուցե բաներ կան, որ ես չգիտեմ, դրա համար չէի ուզենա դա ասել, բայց մի բան պարզ է, որ մեր կառավարությունը ինչպես իրեն պահեց, սա աննախադեպ է, որ նա ասեց, այո, դե բանը, Արցախի ժողովրդի անվտանգությունը մեր գործը չէ, մեր կարողությունը ասեց, մեր տարածքը ապահովված է, չէ, մենք հանգիստ ենք, երբ որ սկսեց հարձակումը Արցախում, կարծեմ մեր պաշտպանության նախարարությունը ասեց, որ Հայաստանի տարածքում ամեն ինչ հանգիստ է, մեր կողքը ցեղասպանում է մեր ժողովրդի, մի օր սահմանները կայուն է, այո, մի օրում 1000-ից ավելի մարդ է մահացել, երեխաներ են մահացել, սա ինչ է, ես ուղղակի խոսք չեմ գտնում։ Ամփոփելով, պան Խաչիկյան, ինչ սպասել այս իրավիճակում, կորցրել ենք Արցախը, Հայաստանի սահմաններին իրավիճակը չի կայունանում, Ադրբեջանը նախորդին կրկին կրակել է, զոհ ունենք, վիրավորներ ունենք, թվում է, թե Արցախը տալիս ենք և Հայաստանը փրկում ենք, ինչպես իշխանությունում էր ընդունված այդ տեսակետը, հիմա ինչ, Արցախը տվեցինք, Հայաստանն էլ չեն կարող փրկել։ Եթե հիշում ենք, մենք երկար քննարկում ենք սա, և շատ անգամ ասել ենք, որ Արցախը միայն առաջի կտորն է, Արցախ իրենց նախաճաշն է, դրանից հետո լինելու է Սյունիքը, Սևանը,
Եվ ուրիշ մարզեր։ Եվ մինչև Երևան, ընդհանուր մինչև Երևան։ Եթե նրանք խոսում են եկեղեցիների մասին արդեն, հայկական եկեղեցիները դարձնել աֆղանական մեր տարածքում, նրանց ախորժակը գնալով աճելու է, այդ մարդը ատում է մեզ, այդ մարդը մեզ վերաբերում է այնպես, ինչպես հայտնի գործիչ վերաբերում էր հրեաներին, նա մեզ ատում է, սա իր վրեժխնդրության պրոյեկտն է, որը չի կանգնի, նա հիմա այս բոլոր ղեկավարներին Արցախի նստացնելու է մի տեղ դատարանում և ցուցադրաբար ինչ-որ Նյուրենբերգի պես ինչ-որ բան է կազմակերպելու, որ այդ իր վրեժխնդրության զգացմունքը հագեցնի, բայց նա չի կանգնելու, նա մեր հետևից է գալու։ Սյունիկը հաջորդն է, այդ 100,000 մարդիկ, որ վերադառնան այստեղ, նրանց հետևից գալիս է թուրքական և ադրբեջանական ոստիկանությունը, ոչ ոք թող չմտածի, որ մենք կպահկվենք Երևանում, Սարյանի փողոցում միտեղ, նրանք գալու են այստեղ, ես ապշած եմ, թե ինչպես են մեզ ղեկավարում այս մարդիկ, նրանք ուղղակի ոնց որ ներկայացնում են ինչ-որ թշնամու շահերը Հայաստանում, սա ուղղակի անեծք է, մենք գնալով ես ասում եք, ասեմ անցյալ տարի ասում ենք, գլորվում ենք ձորը, և այս գլորվելը չի կանգնում, մենք անընդհատ գլորվում ենք, ավելի վատ, այս ձմեռ ես չգիտեմ ինչ է լինելու Հայաստանում, մենք ոնց ենք ապահովելու մեզ, ինչ վառելիքով, ինչ որտեղից ենք էլեկտրականություն ստանալու, ինչպես ենք մենք պարենի հարցը լուծելու, գները ինչքան են բարձրանալու, ես չգիտեմ, սա միայն սկիզբն է, տրանսֆերները, որ հիմա ասում են կտրել է Ռուսաստանը, կանգնեցրել, սա միայն սկիզբն է, սա գնալով, և ասում եմ, Ռուսաստանում կա շատ ուժեղ ազդեցիկ ադրբեջանական և թուրքական լոբի, մենք այդ ուժերը չունենք, ինչպես միշտ անկազմակերպենք և ունակություն չունենք ոչ մի բանի, այնտեղ շատ ուժեղ լոբին է, և արդեն համարյա 100% համոզել են ղեկավարության Ռուսաստանի, որ մեզ հետ գործ ունենալ անիմաստ է, սա անիմաստ երկիր է։ Եթե հայկական լոբին էլ ընդեղ լավ լիներ, Հայաստանից ազդակը լրիվ հակառակն է գնում։ Այո, այո, լրիվ ուրիշ չէ։ Դժվար թե հաջողության հասնեին այնտեղ։ Այո, գիտեք, եթե մենք ռացիոնալ պետություն ունենայինք, մենք այնպես կանեինք, որ նախ մենք ուժեղ լինեինք, մեր բանակը վերականգնեինք այս 3 տարվա ընթացքում, այնպես բանակցեինք Ռուսաստանի հետ, որ Ռուսաստանից ստանայինք այն, ինչ-որ մեզ է պետք, ոնց որ դանում է Էրդողանը և Ալիևը, արևմուտքից ստանայինք այն, ինչ-որ մեզ է պետք, Ֆրանսիայի և Ռուսաստանի ներկայացուցիչների հետ խոսայինք այնպես, որ մենք գիտենք, որ դուք պատերազմում եք, բայց մեր հարցում դուք պետք է համագործակցեք, մենք ձեր կարիքը ունենք, ինչ-որ ձևով այսպիսի բաներ արվել էին անցյալում և համարյա հաջողվեց Ֆրանսիային և Ռուսաստանին համոզել, ինչ-որ ձևով համագործակցել, որ մեզ օգնեն։ Եթե մենք դիվանագիտություն ունենայինք, մենք ոչ Ռուսաստանում այս վիճակում կլինեինք պարտված և ոչ ոք մեզ չի նկատում, ոչ էլ Եվրոպայում, դե Ֆրանսիայից ինչ-որ բարեր են գալիս, դա ողջունելի է, բայց միայն մի քանի տանկերով, BMP-ներով հարց չի լուծվի, մեր առջև կանգնած է ահռելի թուրքական և ադրբեջանական բանակ, մեզ պետք է մասսայական օգնություն, շատ մեծ ծավալ օգնություն, արդյոք Ֆրանսիան դրան պատրաստ է, թե արդյոք սա արվում է ուղղակի, որ հետո ասեն դե մենք փորձեցինք ինչ-որ ձևի համար։